Բարև ձեզ սիրելի վայոց-ձորցիներ, վայքեցիներ, մենք այս դահլիճում շատ լավ հանդիպումներ ենք ունեցել, ես հիշում եմ իշխանն էլ հիշեց 21 թվականին դրանից առաջ և նաև այսօր ձեզանից հորդացող այդ դրական սպասումը նույնպես ինձ ներշնչում է, որ մենք ձեզանից ուժ ստանալու և փոխադարձաբար ձեզ տալու մեզ լավ հանդիպում է սպասում։ Գիտեք, երբ որ գալիս էի այստեղ ճանապարհին, բնականաբար լրահոսն էի թերթում և աչքովս ընկավ Ռուբեն Վարդանյանի Բաքվի բանտից մի ուղերձ, հայերեն խոսք, և այդ ուղերձը հետևյալ նախադասությամբ էր սկսվում, որ քաջ նազարներին թագավոր դարձնում է ժողովուրդը։ Եվ ինքը համոզված էր, որ երրորդ անգամ հայ ժողովուրդը կգիտակցի այդ չարիքը, մղձավանջը և իմաստնության այսպես վերջին պորտկումով կմերժի քաջ նազարին։ Միգուցե Ռուբեն Վարդանյանը շատ ավելի մեղմ էր ասում, իհարկե հետո նրան այդ քաջ նազարին այլ համեմատության եզրերի մեջ դրեց, միգուցե խոսքիս վերջում ասեմ, բայց ես այս նախադասությունը այդ միտքը ճիշտ համարեցի, որպեսզի այսօր սկսեմ դրանով։ Որովհետև իսկապես շատ հաճախ երբ որ մտածում եմ, թե ինչպես կարող էր 44-օրյա պատերազմից հետո հայ ժողովուրդը կամ մեզանից մեկ մասը, ես չեմ ուզում բոլորին վիրավորել, մեր մեջ ինչպես գտնվեցին մարդիկ, ովքեր գնացին եւ նորից ընտրեցին այդ նույնիսկ քաջ նազարը մեղմ ասել, բայց այդ ողբերգության եւ մեր գլխին պատերազմ բերողին։ Հետո դրանից հետո մենք ունեցանք Արցախի հայաթափումը, Արցախի ցեղասպանությունը, էթնիկ զտումը, որտեղ այս իշխանությունները բացառիկ դերակատարություն ունեն եւ կանաչ լույս վառեցին ցեղասպանի առջև։ Եվ այդքանից հետո ինչպես կարելի է գնալ եւ նորից հայտնվել այդ քվյա խցիկի առջև եւ քո թուղթը նետել քո քաղաքակրթությունը ոչնչացնողի, քո ինքնությունը ոտնատակ տվողի և մի ռեժիմի համար, որը ըստ էության օկուպացիոն ռեժիմ է։ Այո, Հայաստանում մենք ապրում ենք օկուպացիոն ռեժիմի պայմաններում։ Եվ այն խաղաղությունը, որը փրփրաբերան փորձում է ձեզ ներկայացնել այսօրվա վարչախմբի պարագլուխը, բացարձակապես կապ չունի խաղաղության հետ։ Դա Հայաստանի շարունակական ինքնասպանության գործընթացն է, որ մեզ վաճառվում է որպես խաղաղություն։ Միգուցե ես բարոյական արժեքներից եմ խոսում, բայց չի կարող ազգային լինել այն իշխանությունը, որը չունի բարոյականություն։ Իսկ մեր ամեն օրը համոզում է այն բանի, որ այս իշխանությունները խորապես ապազգային են, խորապես օկուպացիոն են և խորապես անբարոյական։ Եվ օրերս մեկ անբարոյականության հերթական այսպես հրավառությանը բախվեցինք, երբ որ ազգանունով հայ մարդը այլ հայերի ասում է ինչի չեք զոհվել կամ ինչի չեք մեռել։ Եվ այդ թրենդը պահելու համար պաշտպանության նախարարը, որը մեր որդիների նաև կյանքի երաշխավորը պիտի լինի, որպեսզի ամրացնի, ասում է, հա, ինչի չեք մեռել, ինչի չեք զոհվել։ Սա ուղղակի հրեշային բարոյականություն է, հրեշային բարոյականություն, որը նաև, չեմ ուզում այդ սրտիկի նկարը ցույց տալ, փորձում այդ սրտիկի պատկերով նորից գողանալ քվեներ, գողանալ մեր ապագան և տանել, այո, գիլյոտինի տանել հայոց պետականությունը։ Այս իշխանության բովանդակությունը հենց դրա մասին է։ Կներեք, ես սիրում եմ կոռեկտ բառեր օգտագործել, բայց ինչ է նշանակում սրտիկը, պետությունը եւ պետության կառավարումը սրտիկի մասին չի։ Այդ ղզիկ սրտիկի, չգիտեմ, բանով, ինչ որ պատկերով, դա պետության մասին չի, պետությունը կառավարում է ուզում, պետությունը անվտանգություն է ուզում, պետությունը երաշխավորված իրավունքներ է ուզում, այն ինչ որ մեր սահմանադրության առաջին նախադասությունն է, իրավական, սոցիալական, ժողովրդավարական երկիր։ Հայաստանը վաղուց մեկ մարդու ձեռքերում կենտրոնացած ավտորիտար ռեժիմ է։ Մի բան էլ հիշեմ։ Այսօր առավոտյան, երբ որ տանից դուրս եկա, հարևանս դուրս եկավ, դիմացս ասում է, գիտես, 3 առաջին օրը Արմավիրում Ռոբերտ Քոչարյանին ձեռքով բարևել է մեկը, էլի հայտնի պաշտոնյա նախկին ժամանակներից, եւ դա ինչ գին է ունեցել։ Նրա փեսային աշխատանքից անմիջապես տվել են թուղթը, ասել են գրի։
Սա բռնատիրական, այո, սա բռնատիրական ռեժիմներին բնորոշ վարք է, ոչ թե բնորոշ, ուղղակի մենք ապրում ենք ֆեոդալական իրականության մեջ, որտեղ մարդուն բարևելու համար կարող են աշխատանքից ազատել, որտեղ սարսափի մթնոլորտ է տիրում, սարսափի մթնոլորտ, բայց ովքեր են ձեզ, մեզ վախեցնել, վախի տարածողները, ճողոպրածները, պատերազմում պարտվածները, երկրին պարտություններ բերածները, ես այդ բառը չեմ ասի, բայց շատ կուզենամ այդ ծնկացները, թշնամու առջև ծնկացները, մեր կարողականությունները ոչնչացնող մարդիկ, որոնք ցավոք սրտի շարունակում են։ Առջևում մենք ունենք մեծ ընտրության հնարավորություն եւ ամսի 7-ը սովորական ընտրություն չի, մենք ընտրում ենք լինելու եւ չլինելու միջև, հայկական պետականություն գոյություն ունենալու եւ չունենալու միջև։ Մեզանից յուրաքանչյուրը ընտրում է իր ինքնությունը, ինքը իբրև հայ, Հայաստանի քաղաքացի, կմնա թե չի մնա։ Գիտեք, սրանք եկան իշխանության կամաց ոնց որ պատկերը պարզվեց, բովանդակազրկելու Հայաստանը եւ բովանդակազրկելու խայտառակ ձեռագիր դրսևորեցին, ես ուզում եմ մեկ բան էլ ասեմ կրթական համակարգից։ Նայեք, դուք Վայոց ձորում սահմանամերձ մարզ եք, 16 գյուղական դպրոցներ Վայոց ձորում 2023 թվականի կառավարության որոշումով փակվելու է։ 16 դպրոցները ամբողջ Վայոց ձորի դպրոցների 40%-ն են, պատկերացնում եք դա ինչ է նշանակում, որոնցից ուրեմն այդ գյուղական դպրոցները այդ համայնքների միակ դպրոցներն են, իսկ սահմանամերձ շրջանի համայնքային դպրոցը այդ դպրոցի դարպասն է, այդ դպրոցի գոյության զարկերակն է, դպրոց փակելը նշանակում է թշնամուտ առջև բացել քո դարպասները, քո դռները։ Ես ինձ թույլ եմ տալիս, այո, ես ինձ թույլ եմ տալիս հիմա նաև եզրակացնել, թե ինչի են դատարկում, իսկ դա դիտավորյալ դպրոցների գյուղերի դատարկումը, ինչու են դատարկում այդ գյուղական բնակավայրերը եւ ում համար են դատարկում։ Ես կարծում եմ դուք դա շատ լավ հասկացաք։ Դեմոգրաֆիկ վակուում առաջացնել եւ ում համար, որի առաջ բացում է դռները։ Մեր գլուխները հարթուկում են արդեն 5 տարի 300 դպրոց 500 մանկապարտ է, սուտը, մի հավատացեք, ընդամենը կառուցել են 102 դպրոց։ Ռոբերտ Քոչարյանի իշխանության շրջանում կառուցվել է 150 կառուցվել եւ հիմնանորոգվել է 154 դպրոց։ Ես միայն դպրոցների մասին եմ խոսում, բայց չէ որ մարզ, ավան, չգիտեմ, բնակավայր չկա, որտեղ ռազմավարական նշանակության ճանապարհներ, դպրոցաշինության մասին ասեցի, մշակութային օջախներ, կոմունիկացիաներ, գործարաններ, գիտեք, ժամերով կարող ես այդ տեսանյութերը նայել եւ դրանք երկար պատմություններ են, թե Ռոբերտ Քոչարյանի իշխանության ժամանակ Հայաստանը ինչ շենացման, երկնիշ զարգացման, ինչ թռիչքաձև զարգացում է ունեցել եւ իզուր չէր, որ մեզ Կովկասյան Վագրեին անվանում։ Ես ուզում եմ, չգիտեմ ժամանակ ունեմ թե չէ, ես ինձ ասում են, որ ժամանակ չունեմ, բայց ես ուզում եմ խոսքս ավարտել շատ կարճ։ Ընտրությունը նաև համեմատություն է։ Նայեք, թե ինչ հետագից է թողել Ռոբերտ Քոչարյանը եւ նրան այսօր միացող քաղաքական ուժերը, հայ հեղափոխական դաշնակցությունը իր պատմությամբ եւ նայեք, թե ինչ մղձավանջի, ես շատ հաճախ այդ սրտիկը արյունոտ ձեռքերի հետ եմ համեմատում եւ ուրիշ պատկեր չկա։ Նայեք նրանց թողած հետագծին, արյան, ողբի, կործանման, 20-րդ դարի հայկական երկրորդ ցեղասպանության հետագիծը եւ մեր քաղաքական ուժի, մեր առաջնորդի քաղաքական մարդկային հետագիծը, որտեղ նաեւ բարոյականությունն է շատ կարեւոր կոմպոնենտ։ Ես ավարտում եմ խոսքս եւ ուզում եմ, որ միասին ասենք, միասին մենք կարող ենք ամսի 7-ին համար 17-ին, միասին կարող ենք, միասին կարող ենք։